Ազգային ժողովի Դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը չի باحառում, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններից հետո եւս Իշխող հանրապետականի հետ կրկին կոալիցիա կկազմեն, այդուհանդերձս կուսակցությունը ընտրություններին առանձին կմասնակցի։ Դաշնակցությունը գնալու է առանձին։ Բայց քաղաքականությունը երբեք միասա երբեք իմաստուն մի խոսքը կա, կրկնում այսօր որևէ որ բանակցություն մենք չենք վարում։ Քوالիթեի հետագա կատագիրը Վարդանյանի խոսքով կահված է հիմնականում ընտրության արդյունքներից։ Մենք այսօր դրել ենք խնդիրների մի համախոմբ, որը արձանագրված է։ Կահված ընտրությունների արդյունքներից կխոսենք այդ մասին։ Դու գիտեք, որ մեր համազայնագիրը ժանգետով չէ սահմանափակված, այն ժանգետ է համազայնագիրը, եւ եթե ազգային ժողովի ընտրությունների արդյունքները հնարավորություն կտան, մենք ունենք խնդիրների հսկայական շրջանակ, որոնք կարող ենք լուծել։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը դաշնակցական գործիչը նաև հայտարարեց, թե վերընտրույցներին առանձին կմասնակցեն, սակայն քաղաքական ուժերի հետ հանդիպումներ ունեցել եւ առաջիկայում էլ կունենան։ Գերկունեմ, բանացուններ այսօր այդ թեմայով որևէ բանացուն գոյություն չունի, բայց հանդիպումները քաղաքական բոլոր ուժերի հետ մենք պարլամենտական կուսակցություն են, բոլորի հետ կնարտվում են, բոլորի հետ հանդիպում են։ Այդ թվում նաեւ Ուրոնց Զարուկյանին։ Պարոն Զարուկյանին հայտնի բոլորը սպասում են որոնց օրինակների հայտարարությունը մենք մենք գիտենք դաշնակցությունը թերևս այն եզակի քաղաքական ուժն է որ ունի հստակ իր խնդիրները, իր նպատակները, իր արժեչափերը եւ սկզբունքները եւ մեզ համար հետաձգել է ուղակի զարգացումները։ Կայհետարարի պարոն Ծառուկյանը, կայհետարարի, չի հայտարարի նորից բան։ Քաղաքականություն վերադառնալու հնարավորությունը չբացառած Գագիկ Ծառուկյանի մամուլի խոսնակ Իվետա Տոնոյանը ազատությանը փոխանցեց, որ Աղվան Վարդանյանի հետ հանդիպման առնماسներից տեղյակ չէ, քանի որ դա մասնավոր հանդիպում է եղել։ Աղվան Վարդանյանը ողջունեց ընտրությունների ընթացք քաղաքացիական պայմանագիր, լուսավոր Հայաստան եւ Հանրապետություն կուսակցությունների յեղքդաշինքի ձևավորումը, սակայն ընդգծեց դրանում հակասություն կա Եվ քաղաքական գործիչները եւ, և հասարակության մեծ բալի mass-ալարատվող միջոցները բարbera բացում են որ քաղաքական համակարգ հայաստանում կայացած չի կուսակցությունները վստահություն չունեն եւ դրա մեջ օբյեկտիվ ճշմարտություն որոշչափով կա բայց նույնիսկ կողմից անընդհատ ստեղծում են նոր կուսակցություններ ստեղծում են դաշինքներ այս հակա իրողությունը մի բանի վկայություն է բոլորը հասկանում են որ խորթարանական կառավարման համակարգում այն քաղաքական ուժերը որ կլինեն Հաջորդ ազգային ժողովում նրանք հնարավորություն կունենան զարգանալու, açելու, online-վելու ազդեցությունն ունելու։ Ովքեր որ չեն լինի, կմիավորվենք, խոշորանանք, կամ ընդհանրապես աշխարհի դուս կգանք։ Դա է մեր այս մրցակցությունը։ Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի ընդիմադիր դաշտում գործելու հնարավորությանն առնդրադառնալով դաշնակցություն խմբակցության քարտուղարը հիշեցրեց։ Օհանյանը քաղաքական թիմի անդամ է եղել։ Եթե Սերյան Օհանյանը կգա, կստեղծի զেվաչապ, կստեղծի միավորում հասարակական քաղաքական ու ինչ որ ուժերի եւ իր խնդիրները կձևակերպի վերընդդիմություն կդառնա ընդիմություն բայց գիտվում եմ Սերանոյանը նոր չէ քաղաքականության մեջ նա եղել է քաղաքական թիմի անդամ